Խաչքարագործ Սերգեյ Դանելյանը իր հարգիտակ արդեն 25 տարի է քանդակում է տարբեր խաչքարեր ու քանդակներ։ Խաչքարագործությամբ սկսել է զբաղվել մանուկ հասակից, շարունակելով հոր և պապի աշխատանքը։ 50 տարի զբաղվելով խաչքարագործությամբ քանդակել է ավելի քան 550 խաչքար, որոնցից շատերը կանգնեցվել են Հայաստանի սահմաններից դուրս։ Ուսումնասիրելով մեր 5 խաչքարերը, Սանային, Հաղպատ, Գոշավանք, բոլոր տեղերը գնալով ուսումնասիրելով, ինձ դուր եկավ այդ գործը, դա ինքը շատ մեծ արվեստի գործ է, ու ես ինձ նվիրեցի խաչքարագործությանը։ Աշխատանքի ընթացքում ոչ մի տեխնիկայի օգնությանը չի դիմում, գործիքների մեծ մասն էլ պատրաստում է ինքը, հաշվի առնում թե տվյալ խաչքային ինչպիսի գործիք է պետք, ինչ թեքումով և այլն։ Գործունեության ընթացքում խաչքարագործը ուսուցանել է ավելի քան 4 տասնյակ աշակերտ։ Այն է մի բան, այս օրնամենտին ինչ գործիք է պետք, ես ստեղ իմ գործի հարմարություններն ունեմ, իմ գործիքի իմ ձեռքով սարքը, իմ ձեռքով անեմ։ Խաչքարագործին այցելությունը պատահական չէր, Հայաստանի զբոսաշրջության զարգացման հիմնադրամը և պետական կոմիտեն համատեղ իրականացում են ծրագիր, որի արդյունքում ներկայացվում է հանրապետության տարբեր անկյունների առանձնահատկություններն ու զբոսաշրջային հնարավորությունները։ Ծրագրի շրջանակներում լրագրողներից կազմված խումբը այցելում է համայնքներ, ծանոթանում մշակութային զբոսաշրջության զարգացման հնարավորություններին և նյութերի միջոցով ներկայացնում նախ և առաջ Հայաստանի բնակիչներին, որպեսզի վերջիններս ճանաչեն իրենց հայրենիքը, նոր արդեն արտերկրի ժամանած հյուրերին ներկայացնեն Հայաստանի թաքնված գանձերը։ Մեր նպատակն է բեռնաթափել մայրաքաղաքը և բացահայտել մեր զբոսաշրջիկի համար համայնքների գրավչությունը և համայնքների հմայքը։ Նախ ես կարծում եմ, որ մենք պետք է վերջնականապես որոշենք, թե ինչով է Վանաձորը բացառիկ և որն է այն խայծը, որով մենք կարող ենք այստեղ բերել զբոսաշրջիկին։ Ըստ նախաձեռնողների, Վանաձորն ունի բոլոր հնարավորությունները հյուրընկալելու տարբեր հետաքրքրություններ ունեցող զբոսաշրջիկների՝ սովետականից մինչև հայկական ավանդական մշակույթ, բրոնզե դարից մինչև մեր օրեշ, ճարտարապետաշինարական տարբեր ուծումներով շինություններ, հեծանվային ቱրիզմի համար հիանալի վայր և ի վերջո Հովեկների քաղաք։ Այս բոլոր հնարավորությունները Հայաստանի զբոսաշրջության զարգացման հիմնադրամի և պետական կոմիտեի ներկայացուցիչները ներկայացրեցին Վանաձորի քաղաքապետին։ Վանաձոր ինքնին շատ հետաքրքիր քաղաք է և մեր նպատակն է ամբողջ քաղաքից ստանալ հետաքրքիր զբոսաշրջային արդյունք։ Այստեղ կան այնպիսի հետաքրքիր թե ճարտարապետական կառույցներ, նաև այնպիսի ժամանակաշրջաններից մնացած հարուստ ժառանգություն, որ այլ վայրերում, նույնիսկ շատ այլ ԱՊՀ երկրներում կարող ենք այսպիսի հարստություններ չգտնել։ Լրագրողներից բաղկացած խումբը այցելեց նաև Բոգդան Հովանեսյանի արհեստանոց, այստեղ ավանդույթին համաձայն վարպետը հյուրերին ընդունում է մեծ ոգևորությամբ, վերջինս ներկայացրեց իր աշխատանքները, որից հետո հյուրերի հետ միասին երգեցին։ Հիո, հիո, խանե, խանե, հիո, հիո, խանե, խանե։ Մասնագիտությամբ նկարիչ Բոգդան Հովանեսյանը պատահաբար է ընդունվել քանդակագործության խմբակ, բայց գործունեության տարիների ընթացքում երբևէ չի փոշմանել ընտրության արդյունքից։ Նա առաջիններով վերականգնեց 5 ճյուղային խաչքարերը, միայն նրա քանդակների մեջ կարելի է տեսնել թռչուններ և այլն։ Որ գրացի թղթերը հանձնելու, մի հատ սիրուն կիներ նստած, գեղեցիկ, մասերով, ճերմակ, ոնց որ քանդակել էր, մարմարից քանդակ։ Գրեցի ասում, ձեր փաստաթղթերը թղթերը որ բաժին եք հանձնում, ինք որ քանդակի մասին արդեն մտածել էի, ուզած չուզած ասեցի, քանդակի թղթերս վերցրեց, նկարները նայեց, միգեր զգացի ուրախը սխալ եմ ասել, ես պետք է գեղանկարչական բաժին դա այդ թղթերս։ Քաղաքի զբոսաշրջության զարգացման կարևորագույն մասնիկներից մեկն այն է, որ հյուրերը կարող են շփվել արվեստագետների հետ, վարպետների մեկնաբանությամբ ծանոթանալ նրանց աշխատանքներին և սեփական ձեռքով մասնակցեն քանդակագործության դասերի։ Մեր կողքին կան կենթանի լեգենդներ, մարդիկ, որոնք որ մեզ հետ ապրելով ստեղծում են նոր պատմություն։ Եվ ինչն է կարևոր առհասարակ բոլորիս համար, որ ճանաչենք հենց այդ մարդկանց։ Նրանք են գույներ, շունչ, նոր երանգներ են հաղորդում առհասարակ մեր իրականության։ Ուրեմն հենց տուրիստները են գալիս, դուրս գալիս են, որ տուրիստները գալիս են, հետեր կամ երեխա էր լինում, կամ մեծ ասա, կամ երիտասարդներ էին լինում, իրանց ասում էի եկեք այսպեսի մի բան անենք, ամենքի մի հատ գործիք էի տալիս, ասում էի քարի վրա աշխատեք։ Հյուրերի ճանաչողական այցը մարզկենտրոնում շարունակվեց արդեն Ստեփան Զորյանի տուն-թանգարանում, որտեղ ներկայացված ցուցանմուշները լուսաբանում էին գրողի մանկության և պատանեկության շրջանը հին Վանաձորում, ինչպես նաև գրողի գրական, հասարակական ակտիվ գործունեությունը Թբիլիսիում, Երևանում և Վանաձորում, ներկայացված էր նաև գրողի աշխատասենյակը։ Պաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։